Քանաքեռի 12-րդ փողոցում կամ ինչպես բնակիչներն են ասում կանալի փողոցում առավոտից թաց գարշահոտ է։ Ոռոգման ջրի բաց թողնելուց հետո փողոցներն ամբողջովին ողողվել են, բայց սա պարզապես ոռոգման ջուր չէ, նաև փողոցի մեծ մասի տների կոյուղաջուրն է այստեղ լցվում։ Ջուրը լավ չի քաշում էին դեպի բանի ճաստի մեջ է բան այդ կողմերն է էլի շատ գնացի երևի գնացի բայց դեռ փակ է ու ես չգիտեմ։ Սանիտեկի բերնեբերան աղբամանները քիչ էին, հիմա շոգին ստիպված են կոյուղաջրերի օդը շնչել։ Խնդիրը նոր չէ, ամեն տարի այս սեզոնին փողոցը վերածվում է առնետանոցի, պատճառը հենց հայտնի կանալն է։ Ու ջուրը միշտ գալիս է, մեր տները ներքևի փողոցն է ծածրը, պաստանի խոնավություն, ռեմոնտ անես չանե սովել եկելա, խնդիրը սրանից է։ Ջրատարը կառուցվել է դեռ 1949 թվականին, ժամանակին ջուրը մաքուր է եղել, նույնիսկ միջին տարիքի քանաքերցիների երանելի մանկությունից մնացած միակ հուշն է, բոլորը առավոտից լողում էին այդտեղ, հետո խորհրդային իշխանությունները փակեցին ջրատարի բերանը ու կոյուղիներն ուղեցին դրա մեջ, մինչև ԽՍՀՄ փլուզումը ամեն տարի ջրատարը սպասարկում և ներսից նորոգվում էր, 90-ականներից այս կողմ կանալը չի սպասարկվել, քայքայվել է, հիմա էլ ամառ թե ձմեռ բնակիչների շատերն ապրում են խոնավության մեջ։ Եկել էին, որ տռուբա գցեին, այն էլ չկարացին, որ տռուբով գնար։ Խնդիրն էն է, որ վրեն շինություններ են արել, կանալիզացիա են կպել կանալին ու դրա համար չի լինում։ Չեն կարա քանդեն այդ պանելները վրի, որ տռուբ են գցեն։ Կանալ են տալիս են առուները հայաթով հետ մասը խոտա գալի։ Ցնկնես չի մաքուր ջուրը էլի։ Ջրատարի վրայի կառուցապատումներն էլ հենց խանգարում են տասնամյակներ շարունակ ձգվող հարցի լուծմանը, շատերն անգամ խուսափում են կապիտալ նորոգում անել, միևնույն է 2 օր հետո արդյունքը նույնն է լինելու։ Էսը հետևանքն է, այդ որ ջրերը գալիս է միշտ, դեմը չեն կարում առնենք, դրենաժներ են կարել, ինչ փող ենք դրել, էլի նույնն է, ոչ մի խնդիրի լուծում չի լինում։ Խոնավությունը ռեմոնտ ամեն անգամ փչանում է։ Թե ինչքան կշարունակվի խնդիրը չգիտեմ ոչ բնակիչները, ոչ էլ պատկան մարմինները։ Մի կողմից գարշահոտն ու կրծողները, մյուս կողմից էլ 20 տարի առաջ արված կառույցները, որոնք վաղոց սեփականաշնորվել են։ Նախնական տերերի շատերն արդեն վաղոց քանաքեռում չեն ապրում։ Խնդիրը մնացել է օդից կախված, մինչև կգտնվի որևէ տրամաբանական տարբերակ։ Աղվան Ասոյան, Հայլուր։